Մեդիահաբը գրում է. Զինծառայող է մահացել, հայտնել է լրագրող Սյուզի Բադոյանը։ 7 ամսվա զինծառայող Նարե Գրիգորյանը Արտաշատից է, ծնողների միակ որդին։ Պապիկյանի ղեկավարած ռամկազմը մեզ վերադարձնում է նախնադարի մարտակերության շրջան։ Իդեպ, պաշտպանության նախարարի լուրը հայտնել է սգավոր մորը։ Ծնողները ողբում են, իսկ պաշտպանության նախարարությունը լայախ չի անում իր քերթած բանակի վատ լուրը անգամ հանրայնացնի։ Սրանք անենք, որ մարդ չմեռնի էլ, լուսահոգի Արմենի պատգամներ, գրել է նա։